Ռուսաստանի նախագահը Հայաստանի վարչապետի հետ այդ 20 րոպեանոց տեսահոլովակում զետեղված զրույցում նաև խոսեց Հայաստանի եվրոինտեգրման ճանապարհի մասին։ Ցանկացած ընթացք դեպի Եվրոպա Ռուսաստանի մոտ ցնցումներ է առաջացնում։ Մանավանդ հիմա, երբ ակնհայտ է թշնամանքը։ Իհարկե այս ֆոնին ուղղակի բավականին այսպես ուշացած է այս խոսակցությունը, որ մենք կարող ենք բալանսավորել։ Թշնամիների միջև չես կարող բալանսավորել։ Թշնամիներից հեռու մնալ էլ չես կարող։ Իհարկե հիմա կբերեն Շվեյցարիայի օրինակը։ Դե մենք մի քիչ այլ իրավիճակում ենք եւ մեր տարածաշրջանն է այլ։ Մեր տարածաշրջանում հնարավոր չէ լինել չեզոք, մանավանդ որ մեր շահերը շատ հստակ թելադրում են մեր անելիքները։ Համենայն դեպս մենք հասկանում ենք, որ ոչ Միացյալ Նահանգները, ոչ էլ Եվրամիությունը չեն հավակնում խլել մեզանից մեր սուվերենությունը։ Մինչդեռ Ռուսաստանի պարագայում դա այդպես է։ Իսկ եվրոինտեգրումն էլ գալիս է ամրապնդելու մեր սուվերենությունը։ Այդ դա չի ուզում Ռուսաստանը։ Եվ ռուսները մեզ փաստորեն ուզում են վախեցնել իրենց շանտաժով, նաև այն դեպի Ռուսաստան գնացող արտահանումը պրոբլեմային դարձնելով կամ դրա սպառնալիքով։ Հայաստանի իշխանությունը պետք է ուղերձներ եւ ազդակներ ուղարկի հայկական բիզնեսին։ Վերակողմնորոշեք ձեր արտահանումը Ռուսաստանից այլ շուկաներ։ Դա մեկ, եւ երկրորդը Հայաստանի պետությունը պետք է դիվանագիտական ջանքեր գործադրի այլընտրանքային շուկաներ բացելու համար հայկական ապրանքների համար։ Դրա համար հեռանկարայինը այս պահի դրությամբ հաստատապես կարող է լինել Կենտրոնական Ասիայի եւ առաջին հերթին Ղազախստանի շուկան, դե իսկ պրեմիում դասի արտադրանքի համար էլ նաեւ եվրոպական շուկան, ինչու ոչ։ Մանավանդ Հայաստանի այս եվրոինտեգրմանն ուղղված քայլերի պարագայում Հայաստանը այստեղ կողմնորոշվելու խնդիր ունի։ Ռուսաստանը պետք է ունենա զերո լծակ Հայաստանի հետ շանտաժի լեզվով խոսելու։ Համաձայն ես, միացիր մեզ։